Սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Արմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամեն ինչի մասին, կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Այսօր հունիսի 12-ին Երևանի քաղաքապետարանում հրավիրվում է ավականու նիստ։ Նախատեսված է, որ նիստի ընթացքում տեղի է ունենալու Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի երթմնակալության արարողությունը։ Հիշեցնենք, որ Երևանի ավականու ընտրություններն անցկացվել են ընթացիկ տարվա մայիսի 14-ին։ Նոր ձևավորված ավականու կազմում են Հայաստանի Հանրապետական երկիրծիրան կուսակցությունների և ելքդաշինքի ներկայացուցիչները։ Մերձավոր արևելքում զարգացումները նոր ընթացք են ստանում, Կատարի շուրջ շարունակում է լարվածությունը պահպանվել, պաշտոնական Անկարան էլ հայտարարում է, որ այդ երկրում նախատեսվող ռազմաբազայում նաև ռազմական ինքնաթիռեր ու նավեր ուղարկելու մտադրություն ունի։ Արաբական աշխարհում առկա նոր իրողություններին Թուրքիայի ակտիվությունը կանդրադառնա Պետությունների ազգային ակադեմիայի արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ռուբեն Սաֆրաստյանը։ Նա իր վերլուծությունները կներկայացնի նաև Իրանում տեղի ունեցած ահաբեկչական գործողությունների վերաբերյալ։ Հայաստանում ՆԱՏՕ-ի տեղեկատվական կենտրոնում կկայանա Հարավային Կովկասում եւ Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Ջեյմս Ապատուրայի մամուլի ասուլիսը։ Ինչու Երևանի քաղաքապետարանը չի արձագանքում Լենինգրադյան փողոցը Լեոնիդ Ազգալդյանի անունով անվանակոչելու հասարակական դիմում պահանջին։ Աջակցենք սահմանամերձ բնակավայրերին, քաղաքացիական նախաձեռնության անդամներն այսօր լրագրողների հետ հանդիպմանը մեկ անգամ եւս կանդրադառնա խնդրին։ Դրանք տևական ժամանակ է դիմում են ներկայացրել Երևանի քաղաքապետարանի Լենինգրադյան փողոցն անվանակոչելու համար։ Սփյուռքի նախարարությունում նախարար Հրանուշ Հակոբյանի գլխավորությամբ տեղի կունենա Հայ մարմնակրթական ընդհանուր միության 10-րդ համահայկական մարզախաղերի կազմակերպման միջգերատեսչական հանձնաժողովի նիստը։ Նշենք, որ համահայկական մարզախաղերը կայանալու են Երևանում հուլիսի 20-ից հուլիսի 29-ն ընկած ժամանակահատվածում։ Հայրենի հողի վրա իրականացվող այս միջոցառումը հնարավորություն է տալիս աշխարհի տարբեր անկյուններից ժամանած հայ երիտասարդներին ոչ միայն մրցել տարբեր մարզաձևերում, այլև ամրապնդել իրենց հայկական արմատները։ Կրթության և գիտության նախարարությունում նախարար Լևոն Մկրտչյանը եւ Հայաստանի Մանուկներ հիմնադրամի Ատենապետ Գարո Արմենը կստորագրեն համագործակցության հուշագիր։ Հուշագրի ստորագրումից հետո Լևոն Մկրտչյանն ու Գարո Արմենը կներկայացնեն մանրամասներ սպասող համագործակցության մասին։ Ալբերտ և Թովե Բոյաջյան ցուցասրահում կբացվի գեղանկարիչ Արմեն Վանցյանի անհատական ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև հունիսի 16-ը։ Հայկական բարեգործական ընդհանուր միության շենքում այսօր Սուդանից Հայաստան վերադարձած 3 հայ բժիշկներ՝ Գևորգ Ոսկանյանը, Հայկ Հովանիսյանը եւ Արմինե Բարխուդարյանը կհանդիպեն ԵՊՀ ուսանողների երիտասարդների հետ։ Հիշեցնենք, նրանք մեկնել էին Սուդան այնտեղ փոխարինելու Ավրորա 2017 մրցանակակիր Թոմ Քաթինային։ Հուլիսի 16-ից 18-ը կանցկացվի Սայատ-Նովա փառատոնը, այն կմեկնարկի Թբիլիսիում եւ կավարտվի Երևանում։ Այդիա հիմնադրամի աջակցությամբ փառատոնը կանցկացվի նաեւ Թբիլիսիի Սուրբ Գևորգ եկեղեցում, որը վերականգնումից հետո վերաբացվել է 2015 թվականի հոկտեմբերին։ Այստեղ հունիսի 16-ին հայ եւ վրացի երաժիշտները կներկայացնեն Սայատ-Նովայի երաժշտությունը, ոչ միայն անհատական կատարումների, այլև համատեղ աշխատանքի միջոցով։ Փառատոնին ընդառաջ այսօր նախատեսված մամուլի ասուլիսի ժամանակ կներկայացվեն մասներ ծրագրի վերաբերյալ։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետեւեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք Սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։